Դանդի նկատմամբ խոշտանգում էր։ Դե հիմա եկեք նժարի վրա դնենք ձեր կներեք սիկտիվչի աշխատանքային օրենսգրքի մի հատ կետ եւ միս նժարի վրա դնենք անձի խախտված իրավունքը առյուտ։ Ո՞նց կարելի է մարդուն օգտագործել ու տենց շփրտել։ Խելքները գլուխները հավաքեք, առաջինը վաղը այդ բումերանգի օրենքով գալի է ձեզի կը։ Ինչ կինոյի լավ տղա եք, ինչ եք։ Գայան են ինձ համար դա լրագրության հետ կապված անհատականությունը, որտեղ անձամբ եմ տեսել կոնկրետ գործեր, որոնք բանը իրապա մարմիններ իրենց բոլոր լծակները գործիկակազմով կամ չեն բաժարում կամ գցում են իրենց արխիվներում դարակները, մեկ է հոպ գանեի հոտ բաստնագնում, գալիս են քո տունը փակում են, դու հիմա ինչ բանը մենակ նրա համար որ կարողա կռիվ ձեզ կրթուկ լինի կամ չգիտեմ կրակոս լինի, ես ձայն չանեմ։ Անհրաժեշտը պարտադրել իշխանությանը օրենքով սահմանված կարգով չարգելված եղանակով անելու կոնկրետ գործողություններ իշխա պետության, պետական քաղաքականության եւ ազգային ծրագրերի։ Ական անպատիժ արտոնյալ անձիկ էսօր։ Անձիկ, ովքեր ըստ օդում կախված դուրերի կախված են իշխանության բուրգում։